Ողջույն բոլորին։ Իմ անունն է Սարա Վասնիկ։ Ես ավստրալիացի օպտոմետրիստ եմ։ Հիմա ապրում եմ Մեծ Բրիտանիայում։ 2016 թվականից սկսած աշխատում եմ Orbis-ի հետ, դասավանդելով օպտոմետրիա։ Ինձ շատ հաճելի է, որ այսօր նույնպես ձեզ հետ շփվելու հնարավորություն ունեմ։ Այսօր կցանկանայի խոսել մեր դերը թույլ տեսողություն ունեցող մարդկանց օգնելիս, հետազոտությունների սենյակից և պարզապես տեսողությունը լավացնող պարագաներ նշանակելուց այն կողմ։ Շատ հաճախ եմ տեսնում պացիենտների, ովքեր ստացել են իրենց անհրաժեշտ տեսողությունը լավացնող պարագաները, ստացել են լավագույն տեսողության ստրությունը և լավագույն տեսադաշտը։ Չնայած այս ամենի, նրանք դուրս են գալիս կլինիկայից առանց ֆունկցիոնալ բարելավման և ավելի ինքնավստահ չեն զգում, քան երբ եկել էին կլինիկա։ Որպես կլինիկական բժիշկներ մենք հուզվում ենք ու տարվում հիվանդության ախտորոշմամբ, տեսադաշտի քարտեզագրմամբ, ինչպես նաև հեռադիտակների, խոշորացույցների և պրիզմաների նշանակմամբ։ Մենք իրոք երբեմն չենք կարողանում ուղղորդել մեր հիվանդներին, թե ինչպես պետք է հարմարեցնեն միջավայրն իրենց տեսողությանը։ Գուցե մենք բարելավել ենք տեսողության ստրությունը, գուցե բարելավել ենք տեսադաշտի չափը, բայց մենք չենք կարողացել պացիենտին ապահովել ֆունկցիոնալ տեսողությամբ, ինչից կարծում եմ շատ դեպքերում պացիենտը հիասթափվում է, բայց մի փոքր մտահոգված, մի փոքր անհանգստացած լինելով չի արտահայտվում։ Ահա սրա մասին ենք մենք այսօր խոսելու։ Նախքան այսօրվա դասախոսությունը սկսելը, ես շատ հետաքրքիր հարցեր եմ ձեզնից ստացել, բայց միգուցե դրանցից որոշներին այսօր չանդրադառնանք։ Այնուամենայնիվ մենք կաշխատենք պատասխանել այդ հարցերին։ Կամ ես եւ իմ գործընկերները անձամբ կպատասխանենք ձեզ, կամ նորից կաշխատենք CyberSide թիմի հետ ներկայացնելով մի քանի դասախոսություն, որոնք ավելի ուղղորդված կլինեն այդ հարցերի քննարկմանը, ինչպիսիք են օրինակ պրիզմաների նշանակումը։ Ես նաև որոշ հարցեր ունեի թույլ տեսողության կլինիկայի ստեղծման հետ կապված։ Կարծում եմ, որ այս թեմայով հիանալի վեբինար կստացվի։ Այս մասով ես կխոսեմ իմ գործընկերների եւ թիմի հետ ու միասին կտեսնենք, արդյոք կարող ենք այս թեման ներառել մեր գալիք վեբինարների մեջ։ Ես նաև շատ հարցեր եմ ստացել ձեր պացիենտների կոնկրետ դեպքերի առնչությամբ։ Բոլոր նմանատիպ հարցեր ունեցողներին, թե նրանց ով արդեն իսկ ուղարկել է իր հարցը, թե նրանց ով դեռ մտածում է, ես իրապես կցանկանայի ինչ-որ մեկից խորհուրդ հարցնել սրա շուրջ, ով ունի հստակ հիվանդների կլինիկական դեպքեր։ Խրախուսում եմ, որ միանաք մեր օնլայն ուսումնական հարթակին։ Գիտեմ, բոլորդ գրանցվել եք այս վեբինարի համար, հավանաբար այս վեբկայքով՝ www.cybersite.org։ Վերևի աչանկյունում կտեսնեք դաշտ, որտեղ նշված է «Միացիր մեզ»։ Եթե սեղմեք այս կոճակի վրա, այս էկրանը կբացվի։ Դուք կարող եք նշել ձեր անունը, ձեր մասին մանրամասներ և անպայման նշել օնլայն դասընթացներ և մասնագետի խորհրդատվություն։ Երբ ամեն ինչ մուտքագրեք, արդեն մուտք կգործեք այստեղ ու ձեր էկրանն էլ նմանատիպ տեսք կունենա։ Սա ես եմ, մուտք եմ գործել այսօր առավոտյան։ Կարող եք սեղմել «Սկսել նոր դեպք»։ Կտեսնեք, որ կան որոշ դեպքեր, որոնք սկսել են ընդամենը մի քանի րոպե առաջ կամ մի քանի ժամ առաջ։ Մարդիկ պատասխանում են ինչպես մասնավոր կլինիկական դեպքերին, այնպես էլ ընդհանուր հարցերին։ Այստեղ կամ ներքևում կարող եք սեղմել «Սկսել նոր դեպք»։ Կարող եք նշել կոնկրետ ենթամասնագիտացման բաժին, օրինակ թույլ տեսողություն, օպտոմետրիա, մանկաբուժություն, կարող եք նշել ձեր հիվանդի տվյալները, նրա տարիքը, տեսողության սրությունը։ Երբ կլինիկական բժշկին ներկայացնում եք նոր պացիենտի դեպքը, որքան հնարավոր է շատ ինֆորմացիա տվեք նրան։ Այսպիսով լրացրեք ինֆորմացիան։ Եթե ընդհանուր դեպք է, հարցը կարող է բաց լինել հանրության համար եւ ինչ որ մեկն ընդհանուր կերպով կպատասխանի։ Իսկ եթե կոնկրետ հարցով կոնկրետ դիմում եք որևէ մեկին, այդ դեպքում կոնկրետ մասնագետը ձեզ կպատասխանի։ Նախքան ձեր հարցմանը պատասխանելը, միգուցե այլ հարցեր տամ, որից հետո կզրուցեք պացիենտի մասին։ Նաեւ կարող եք ընդհանուր բնույթի հարցեր գրել։ Եթե ձեր հարցն օրինակ այսպիսին է, որևէ մեկը գիտի, թե ինչպես նշանակել պրիզմաներ որևէ հատուկ հիվանդության ժամանակ, դուք կարող եք այդ ընդհանուր բնույթի հարցումը ուղարկել եւ այդ դեպքում ձեզ կպատասխանի կամ որևէ հատուկ մենթոր կամ համայնքից որևէ մեկը։ Պարզապես ցանկանում եմ ձեզ առավելագույնս ներգրավել գործընթացին, այնքան որքան կարողանաք։ Մեզ համար կարևոր է, որ դուք ներկայացնեք ձեր պացիենտի դեպքերը եւ իսկապես որքան շատ այդպիսի դեպքեր մեզ ուղարկեք, այդքան ավելի լավ։ Որպես նախաբան ուզում եմ խնդրել ձեզ, խուսափեք հետևյալ արտահայտությունից, այլևս ոչինչ հնարավոր չէ անել, որովհետև իրականում մենք շատ ավելին կարող ենք անել պացիենտի համար, իրեն ցույց տալով, թե ինչպես կարող է օգտագործել իր տեսողությունը։ Քաջալերենք նրան, խրախուսենք, որ օգտագործի իր տեսողությունը սեփական միջավայրում։ Իրականում մենք նրանց կարող ենք անթիվ խորհուրդներ տալ։
Ահա որոշ աղբյուրներ, որոնք ես կարծում եմ կարող են օգտակար լինել պացիենտների համար, որպեսզի կողմնորոշվեն իրենց միջավայրում, թույլ տեսողության պայմաններում։ Նաև ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել բժիշկներ Ալեքսիս Մալքինին, Նիկոլ Ռոսին և պարոն Դարիկ Ռայթին Նոր Անգլիայի օպտոմետրիայի քոլեջից։ Նոր Անգլիայի օպտոմետրիայի քոլեջի թույլ տեսողության թիմի անդամներն իրոք հիասքանչ են։ Այսպիսով առաջիկա մոտավոր 1 ժամվա մեր նպատակը հետևյալն է. նախ մենք ցանկանում ենք օգտագործել մեր հիվանդների անամնեզը, որպեսի համապատասխան խորհուրդներ տանք։ Լսելով մեր պացիենտների պատմությունները, մենք տալիս ենք խորհուրդներ հենց կոնկրետ իրենց տեսողության վերաբերյալ։ Միասին քննարկում ենք, թե թույլ տեսողության պատճառով ինչ խոչընդոտների են նրանք հանդիպում առօրյա կյանքում։ Հաճախ մենք նշանակություն չենք տալիս օրինակ բաժակից ջուր խմելուն կամ թեյնիկը ջրով լցնելուն։ Այս երևույթները թվում է չափազանց ստանդարտ ու հեշտ գործողություններ են, բայց մենք չենք գիտակցում, թե այս գործողությունները որքան բարդ են այն մարդու համար, ով ունի թույլ տեսողություն։ Ես կցանկանայի ձեզ որոշ մտքեր ու օգտակար խորհուրդներ տալ, որպեսզի օգնեք մարդկանց ավելի լավ կողմնորոշվել իրենց միջավայրում։ Կարծում եմ, որպես նախաբան հիանալի կլինի, եթե նստեք ու պատմեք պացիենտին այն ամենը, ինչ նա կարող է անել իր տանը։ Ես հաճախ եմ բաժանում խորհուրդներ պարունակող տեղեկատվական նյութեր, որտեղ գրված է այն ամենը, ինչ մենք այսօր կքննարկենք։ Եվ դրա շուրջ խորհուրդներով կարող եք փոքրիկ քննարկում ունենալ պացիենտի հետ յուրաքանչյուր երևույթի մասին, ինչից հետո նրանք տանը իրենց սիրելիների, ընտանիքի անդամների, ընկերների, հիմնական խնամակալների հետ կարող են քննարկել այն հարցը, թե ինչպես է հնարավոր սեփական տունը հարմարեցնել իրենց կարիքներին։ Ես հիմա շատ արագ ձեզ կսովորեցնեմ, թե ինչ եղանակով է պետք ուղղորդել թույլ տեսողություն ունեցող մարդուն, ինչպես այդ հմտությունը սովորեցնել իրենց խնամակալներին ու նաև ինչպես օգնել իրենց բացահայտելու իրենց միջավայրը։ Այսպիսով եկեք նախ օգտագործենք հիվանդության պատմությունը, որպեսի համապատասխան խորհուրդներ տանք։ Երբ մենք բուժում ենք պացիենտների, ովքեր ունեն տեսողության վատթարացում, առավել կարևոր է լրացուցիչ հարցեր տալ ի հավելում են մեր սովորական հիվանդության պատմության հարցերի։ Եվ այս հարցերը վերաբերում են այն բանին, թե ինչպես են նրանք հաղթահարում իրենց տեսողության խանգարումները և առօրյա ինչ գործողություններ նրանք ուզեին ավելի լավ անել, նաև թե ինչպես են նրանք կիրառում իրենց տեսողությունը լավացնող պարագաները։ Միայն այն, որ նրանք վերցրել են ձեր տված հեռադիտակը, դեռ չի նշանակում, որ նրանք դրանից ընդհանրապես օգտվում են, կամ որ նրանք սարքը ճիշտ են օգտագործում և որ օգտագործում են սարքի բոլոր հնարավորությունները։ Խնդրում եմ, ուշադրություն դարձրեք, որ այս սլայդում, երբ ես խոսում եմ թույլ տեսողություն ունեցող մարդկանց մասին, ես հատուկ շեշտում եմ նրանց։ Հաճախ մարդիկ դիմում են մեզ ու մենք դառնում ենք արագ պատասխան տվողներ։ Մեզ թվում է, թե ամեն ինչ գիտենք, ինչ են նրանք մտածում, ինչ ակնկալիքներ ունեն, իսկ իրականում շատ կարևոր է լսել, թե ինչ է իսկապես ցանկանում պացիենտը ու ինչի կարիք իսկապես նա ունի։ Շատ հաճախ եմ պացիենտից լսում, կարծես առաջին անգամ է, որ ինձ լսում են։ Այսպիսով վստահեցրեք, որ դուք ուշադիր լսում եք, թե պացիենտները ինչ հարցեր են ձեզ տալիս։ Թույլ տեսողության զննման ժամանակ մենք պետք է տեղեկատվություն ստանանք հետևյալ բոլոր տիրույթներից. կարդալու արագությունը, տեսողության սրությունը, թե հեռվից, թե մոտիկից տեսադաշտի լայնությունը, պացիենտների ինքնավստահությունը սեփական տեսողության հանդեպ, կոնտրաստի սահմանափակումների առկայությունը, միջավայրում տեղաշարժվելու վերջիններից կարողությունը։ Այսպիսի շատ մեթոդներով դուք կարող եք հետևել, թե որքանով են վստահ նրանք օգտագործում իրենց տեսողությունը, որքանով են վստահ սպասասրահից տեղափոխվում ձեր հետազոտության սենյակ, ինչպես են նստում աթոռին, ինչպես են այս բոլոր գործողությունները կառավարում, ով է նրանց ուղեկցում, ինչպես են նրանք օգնում հիվանդին։ Եթե ցանկանում եք ստանալ հավելյալ տեղեկություններ թույլ տեսողության զննում իրականացնելու մասին, ապա CyberSight-ի կայքում կան նախորդ տարիներից մի քանի վեբինարներ, որտեղ շեշտը դրված է թույլ տեսողության զննման և հետազոտման գործիքների վրա, թե տեխնոլոգիական սարքերի, ինչպես մեր հեռախոսները, համակարգիչները, թե նաև խոշորացույցների ու հեռադիտակների վրա։ Զննման արդյունքում մենք այս ողջ ինֆորմացիան ունենք։ Մեր նպատակն է հասկանալ, թե ինչպես այն կիրառել պացիենտի իրական կյանքում։ Առաջին հերթին ձեր կոնկրետ դեպքի անամնեզում փորձեք ներառել հետևյալ հարցերը։ Սկսեք ճանաչել պացիենտին. ինչ դու այլևս չես կարողանել քո տեսողության պատճառով, ինչպես ես ուզում, որ քեզ աջակցեն, ինչպես փոխվեց քո կյանքը, երբ կորցրեցիր տեսողությունդ։ Նրանք կարող են ասել. Գիտեք, ես մարաթոնի վազորդ եմ, ես մասնակցել եմ Բոստոնի մարաթոնին, Նյու Յորքի մարաթոնին ու հիմա կորցրել եմ տեսողությունս ու չեմ կարողանում վազել։ Արդյոք նրանք միայնակ են ապրում, թե ապրում են ընտանիքի հետ։ Եթե նրանք տանն են ապրում, արդյոք փոխել են իրենց տան միջավայրը, թե ամեն ինչ ճիշտ նույն կերպ է, ինչպես եղել է։
Արդյոք նրանք ձեռնարկել են քայլեր, որ իրենց կյանքը հեշտացնեն, թե բնա ոչինչ չեն փոխել։ Երբ հարցը վերաբերում է ընթերցանությանը, մենք ուզում ենք մտածել նրանց նպատակների, նրանց կարիքների մասին, բայց հիմա նրանք արդեն ունեն տեսողությունը լավացնող պարագաները, չէ՞ որ դուք արդեն նշանակել եք դրանք։ Հարցրեք նրանց, թե այս պահին ինչպես են կարդում, ինչ են կարդում, որքանով է դժվար ընթերցանությունը։ Եթե նրանք կարողանային ավելի շատ կարդալ, եթե կարողանային ինչ-որ բան անել, ինչ կցանկանային անել, կուզեին գրքեր կարդալ, թե նամակներ, հաշիվներ, նրանք ասում են, գիտեք, ես չեմ դժվարանում ընթերցելիս, բայց ես դժվարանում եմ տեստել իմ թորնիկների նկարները։ Արդյոք նրանք միայնակ են ուզում գնալ գնումներ կատարելու, միգուցե տանը նրանք դժվարություններ չեն ունենում կարդալիս, բայց նրանք իրոք կցանկանային ինքնուրույն գնալ գնումների ու կարողանային կարդալ, թե սուպերմարկետում ինչ գինե գրված գնապիտակի կամ փաթեթի վրա։ Նաև հարցրեք, թե արդյոք նրանք պլանշետներ կամ համակարգիչներ ունեն, եթե այո, արդյոք կարողանում են գործածել դրանք իրենց տեսողությամբ։ Մենք շատ մանրամասն չենք խոսի, թե ինչպես նրանք դա կարող են անել, բայց հակիրճ կանդրադառնանք։ Ինչպես են նրանք կարողանում գործածել իրենց սարքավորումները, կամ եթե չեն գործածում դրանք, ինչու՞, միգուցե նրանք պարզապես չեն ուզում դրանք գործածել։ Միգուցե ունեն մեկ հատ դարակում պահած, կամ իրենց թորնիկներն արդեն նորն ունեն եւ իրենց հին պլանշետներն ուրախությամբ կտան տատիկին կամ պապիկին։ Սովորեցրեք նրանց, թե ինչպես գործածեն այդ սարքավորումները, կամ երեխաներին ասեք, որ սովորեցնեն նրանց։ Փորձեք նաեւ ճշտել, թե արդյոք նրանց մոտ շատ արտահայտված են շլացնող փայլերը։ Մեր զննման ժամանակ մենք նայում ենք կոնտրաստին, ինչը շատ կարևոր է, բայց նաև կարևոր է արդյոք նրանք շլացնող փայլեր ունեն, թե ոչ։ Եվ դա հատկապես կարևոր է, եթե մտածում ենք մտնել դրսից ներս կամ ներսից դուրս գալ։ Պատկերացնում եք, որ ամեն անգամ գնումների ժամանակ խանութից դուրս գալիս ստիպված լինեիք մի պահ կանգ առնել։ Աղմուկը շատ է, շատ մարդիկ են քայլում։ Մեծ իրարանցում կա, ու այս ամենի մեջ դուք զգում եք, որ կուրացել եք այդ իրավիճակից։ Ձեզ ժամանակ է պետք, մինչև ձեր տեսողությունը հարմարեցվի իրավիճակին։ Կարծում եմ հասկանում եք, որ դա խիստ անտանելի է։ Հարցրեք նրանց հեռուստացույցի մասին։ Հեռուստացույցը իրոք մի բան է, որ շատ մարդկանց հաճույք է պատճառում, բայց նրանք այլևս չեն օգտագործում իրենց հեռուստացույցը։ Եթե նրանց դուր է գալիս իրենց հեռուստացույցը, արդյոք նրանք միայն լսում են, թե նաև կարողանում են դիտել այն։ Սրանք պարզ բաներ են, օրինակ, արդյոք հեռուստացույցը այնպես է կարգավորված, որ իրենք կարողանան օգտագործել էկրանը։ Արդյոք աթոռի դիրքի համեմատությամբ հեռուստացույցը սենյակի մեջ ճիշտ դիրքում է գտնվում։ Արդյոք էկրանը շատ վառ չէ, որ նրանց խանգարի հանգիստ դիտել։ Կամ միգուցե հեռուստացույցը դրված է պատուհանի ուղղությամբ, եւ այդ պատճառով նրանք շատ վառ լույս են զգում, եւ այսպես նրանք չեն կարողանում հեռուստացույց դիտել։ Դուք նաեւ աշխատեք իմանալ, թե արդյոք պացիենտը կարող է ճանաչել մարդկանց դեմքերը, մասնավորապես ամբոխի մեջ։ Երբ նրանք տանն են, նրանք կարող են ճանաչել մարդու, ով հենց նոր սենյակ է մտել ու ծանոթ է իրենց, բայց երբ նրանք դրսում են, քայլում են այդ մարդու հետ ու հանկարծ ուղեկիցն իրենց թողնում, հեռանում է, արդյոք նրանք նորից կկարողանան ճանաչել այդ մարդուն, որովհետև հասկանում եք, որ շատ դժվար է այդ իրավիճակում հայտնվելը։ Փորձեք հասկանալ, թե ինչպես են նրանք ապրում։ Արդյոք նրանք ինչ-որ մեկից կախված են մի տեղից մյուսը տեղաշարժվելու համար։ Արդյոք նրանք հաճախ են տնից դուրս գալիս, եւ եթե նրանք տնից դուրս գան, նրանք դա ինքնուրույն կանեն, թե օգնականի միջոցով։ Արդյոք նրանք կարող են օգտագործել ձեռնափայտ, արդյոք ունեն ուղեկցող շուն, ուղեցույց, տան անդամ կամ սիրելի մեկին, ով կարող է իրենց օգնել, երբ դրսում քայլում են։ Եթե նրանք այս ամենը չեն օգտագործում, ապա ինչու՞։ Ինչու է նրանց թվում, որ չեն կարող այս ամենն օգտագործել, որովհետև նրանք չեն ցանկանում օգտագործել։ Եվ արդյոք նրանք կուզեին ավելի ազատ քայլել դրսում, եթե կարողանային։ Շատ մարդիկ երջանիկ կլինեին այդպես չանել, բայց շատ մարդիկ էլ կասեն, գիտեք ինչ, ես դեմ չէի լինի ինքնուրույն գնալ անկյունի խանութ, կարծում եմ դա բնական կլիներ, բայց կարևոր է հասկանալ, թե հիմա ես ինչ պայմաններում եմ, ես այժմ չեմ կարող դա անել։ Մենք նաև պետք է փորձենք հասկանալ այն խնդիրները, որոնց հետ միշտ առնչվում են նրանք իրենց առօրյա առաջադրանքները կատարելիս։ Փորձեք հստակեցնել, կոնկրետ գաղափարներ տա նրանց այն մասին, թե ինչը կարող է դժվար լինել։ Հաճախ տեսնում ենք, որ պացիենտներն արդեն համակերպվել են ասելով, ես այլևս չեմ կարող դա անել, ու երբ ասում ես, դու ինչ-որ խոչընդոտներ ունենում ես քո առօրյայում, նրանք ասում են՝ ոչ։ Կարող եք հարցնել, դուք ուտելիք պատրաստում եք, ու նրանք կարող են ասել՝ ոչ, ես առասարակ չեմ պատրաստում։ Դուք կարող եք բաժակի մեջ ինքնուրույն ջուր լցնել։ Ոչ, բացարձակ։ Այս պիսով նրանք դժվարություններ են ունենում իրենց առօրյա կյանքում։ Տարբեր առաջարկներ արեք նրանց ու հստակ հարցեր տվեք, որպեսզի ավելի լավ պատկերացնեք, թե ինչն են նրանք անում անկախ, եւ թե որ դեպքում իրենք ունեն ուրիշների օգնության կարիքը։
Նույնիսկ մտածեք այն ամենի մասին, ինչ մենք առօրյայում անում ենք։ Մենք իսկապես դրանց վրա ուշադրություն չենք դարձնում։ Օրինակ խմելը, ափսեից ուտելը, ծորակից կամ թեյնիկից բաժակի մեջ ջուր լցնելը, առանց շուրջ բոլորը թափելու, առանց չափից դուրս լցնելու, առավոտյան դիմահարդարվելը կամ սափրվելը, ակնհայտ է, որ շատ պացիենտներ հրաժարվում են ուտելիք պատրաստել։ Ճիշտ դեղամիջոցներ ընդունելը։ Եթե ամեն առավոտ բազմատեսակ դեղամիջոցներ պիտի ընդունենք, մենք առանձնահատուկ ջանք չենք գործածում, որ սրվակի վրա կարդանք, թե դրանցից որը պիտի ընդունենք, որը ոչ։ Կամ օրինակ առավոտյան հագնվելը կամ սեփական զգեստապահարանից զգեստներ ընտրելը։ Մենք իրոք այս ամենին վերաբերվում ենք որպես սովորական երևույթների։ Երբ լվացվում կամ լողանում ենք գլուխը լվանալու համար, վերցնում ենք շամպունը, ոչ թե օճառը կամ մարմնի խնամքի միջոցը։ Այդպիսի առօրյա գործողությունը նաև տան մաքրությունն է, երբ կարող ես տեսնել փոշին, կեղտը, կարող ես փոշեկուլով մաքրել, եթե ցանկություն ունես։ Ես օրինակ չեմ սիրում փոշեկուլ անել ու չգիտեմ ինչու, որևիցե մեկը պետք է սիրի փոշեկուլ անել։ Բայց այնուամենայնիվ փոշեկուլ անելը, սպասք լվանալու մեքենայի մեջ սպասքը դասավորելը կամ սպասքը լվանալը, ներկայումս կարող եք լվանալ սպասքը, կարող եք չորացնել այն, կարող եք իրերը տեղավորել, բոլորը իրականում գործողություններ են, որոնք որոշակի խորհուրդներով, որոշակի շտկումներով եւ հարմարացումներով պացիենտները կարող են շատ դեպքերում անկախ կերպով անել։ Այսպիսով մենք արդեն ասացինք, որ լսեք, թե ինչ են ուզում ու ինչ են ասում ձեր պացիենտները, ոչ թե ձեր սեփականը պարտադրեք։ Նաև ուշադիր լսեք, արդյոք նրանց գանգատները կապված են իրենց սահմանափակ տեսադաշտի հետ։ Եթե մեկը ասի, ես կարող եմ աստիճանները բարձրանալ, բայց չեմ կարող իջնել, սա ենթադրում է, որ տեսադաշտում կան մի շարք խնդիրներ։ Մենք կարող ենք կանխատեսել, թե ինչ խոչընդոտների նրանք կարող են հանդիպել այն պատճառով, որ տեսադաշտի ստորին հատվածում խնդիրներ ունեն։ Ես հարվածում եմ իմ աչք կողմի վրա գտնվող դռներին։ Արդյոք սա այն բանի արդյունքն է, որ նրանք ունեն աչք կողմից տեսադաշտի խնդիրներ։ Այսպիսով մտածեք, թե ինչ են նրանք ասում ու ինչի հետ է դա կապված։ Այս խորհրդատվության ընթացքում դուք կլսեք շատ ոչ իրական պահանջներ։ Օրինակ, ես ցանկանում եմ, որ տեսողությունս վերականգնվի, դառնա այնպես, ինչպես պատահարից առաջ էր, մինչև դեղին բծի դիստրոֆիան։ Որ վիրահատությունը կվերականգնի իմ տեսողությունը։ Բնական է, որ պացիենտները տալիս են այս հարցերը։ Կարևոր է անկեղծ լինել, բայց նաև կարևոր է ըմբռնումով մոտենալ ու հասկանալ, որ իրոք սա է պացիենտի ցանկությունը։ Վերադառնալ այն վիճակին, ինչ եղել է։ Ձեր առաքելությունն է, որ օգնեք նրանց գիտակցել, որ չնայած իրենց տեսողությունը այլևս ամբողջությամբ չի վերականգնվի, այնուամենայնիվ դուք կօգնեք նրանց, որպեսզի նրանք անեն այն նույն գործողությունները, ինչ անում էին մինչև իրենց տեսողությունը կորցնելը։ Մենք թերևս չենք կարողանա հասնել նրանց բոլոր նպատակներին, նպատակներ կամ որոնք պարզապես հնարավոր չէ իրականացնել այն տեսողությամբ, ինչ նրանք ունեն։ Թող ձեր պացիենտները իմանան, որ դուք փորձում եք օգնել նրանց, որպեսզի հասնեն իրենց նպատակներին եւ ուզում եք, որ նրանք դառնան հնարավորինս անկախ, բայց փորձեք կենտրոնանալ միաժամանակ մեկ նպատակի վրա։ Հասկացեք, որ ամեն ինչ չէ, որ կարող է իրականացվել այնպես, ինչպես տեսողության կորստից առաջ էր։ Ես այսօր շատ եղանակներ կներկայացնեմ, օրինակ թե ինչպես կարող եմ բաժակի մեջ ջուր լցնել առանց շուրջ բոլորը թափելու։ Որոշ երևույթներ, որոշ հնարքներ ներմուծելով դուք օգնում եք, որ նրանք կարողանան կատարել այդ գործողությունը։ Պարզապես ոչ այնպես, ինչպես նախկինում, շատ հարմարացումներ կլինեն։ Նաև շատ կարևոր է, որ նրանց ակնկալիքները իրենց հիմնական խնամակալ, իրենց ընտանիքի անդամների եւ ընկերների նկատմամբ ճիշտ լինեն։ Բայց առանձնահատուկ կարևոր է հիմնական խնամակալի նկատմամբ։ Այսպիսի քննարկման ժամանակ ըմբռնումով մոտեցեք նրանց։ Հաճախ մարդիկ բավական երկար տարիներ են հոգտանում իրենց սիրելիների հանդեպ, ովքեր թույլ տեսողություն ունեն։ Նկատի ունեցեք, որ սա խնամակալի համար լրիվ դրույքով աշխատանք կարող է լինել, ու հաճախ նրանք իրենց անօգուտ կարող են զգալ ու կուզեն ընդդիմանալ փոփոխություններին, չնայած ձեր կարծիքով այդպիսի փոփոխությունները հրաշալի կլինեին։ Դրանց արդյունքում պացիենտը ավելի անկախ կդառնար, ինչը նաև հենց խնամակալին ավելի անկախ կդարձներ։ Բայց եթե դուք հիմնական խնամակալին ներգրավում եք այս փոփոխությունների իրականացման մեջ, հնարավոր է, որ որոշ դիմադրության հանդիպեք։ Այսպիսով խնդրում եմ հարգանքով ու ըմբռնումով վերաբերվեք խնամակալներին, քանի որ այս ամենը անմիջականորեն ազդում է նրանց կյանքի վրա եւս, ու դուք պետք է վստահեք նրանց, հավատաք, որ նրանք այս խորհուրդներից շատերը կիրականացնեն։ Ի վերջո հարցրեք ձեր պացիենտին եւ իր ընտանիքի անդամներին, թե իրենց կարծիքով ինչը կարող է հանգեցնել նրանց տեսողության վատ տարածմանը։ Հաճախ լսում ես, որ հիմնվում են տարեցների ոչ ճիշտ մտքերի վրա, օրինակ՝ ես չեմ ցանկանում տանից դուրս գալ, գիտեմ, որ արևի պատճառով տեսողությունս կվատանա։ Միանշանակ դա այդպես չէ։
շատ հանգիստ խոսեք նրանց հետ, ասեք, որ այդ ամենն ընդամենը հեքիաթներ են ու ճիշտ չեն։ Նաև բացատրեք, թե ինչու եք այդպես ասում։ Ինձ հաճախ ասում են, եթե ես շատ հաճախ ակնոց կրեմ, տեսողությունս դրանից կվատանա։ Կարևոր է, որ նրանք իրոք անկաշկանդ խոսեն իրենց մտահոգությունների մասին, փորձեք չծիծաղել նրանց վրա ու չծաղրել նրանց։ Ցույց տվեք, թե որքան հոգատար ու ազնիվ եք նրանց հետ։ Չէ՞ որ նրանք իսկապես խոցելի իրավիճակում են ու անկեղծ են ձեզ հետ։ Խուսափեք հետևյալ արտահայտություններից։ Ոչ, դուք սխալ եք, դա ճիշտ չէ։ Պարզապես խոսեք նրանց հետ ու ցույց տվեք, որ իրականում այդ ամենն այլ կերպ է։ Այս պահին, երբ մենք սկսում ենք ճանաչել մեր պացիենտներին, նաև ուզում եմ անդրադառնալ նրանց հոգեբանական աջակցություն ցույց տալու կարևորությանը։ Շատ կարևոր է գիտակցել, որ թե խնամակալը, թե պացիենտը տանջվում են ազատության սահմանափակումից, իսկ պացիենտը նաև տանջվում է իր տեսողության պատճառով։ Ահա որոշ կետեր, որոնց վրա պետք է ուշադրություն դարձնել։ Ակնաբուժական խնդիրը մերժելը, ինքդ քեզ մեղադրելը, զայրույթը, դեպրեսիան, տխրությունը, հետո արդեն համակերպելը, խնդրին հարմարվելը, ինչպես են նրանք հաղթահարում այս փուլերը։ Հիմա թողնում եմ, որ դուք ինքներդ կարդաք այս սլայդը։ Այսօր մեր վեբինարից հետո այս սլայդերը նաև համացանցում կլինեն։ Սակայն շատ դեպքերում ես ցանկանում եմ, որ դուք լինեք իրազեկված, քանի որ դուք առաջնային ուղակի բժիշկներ եք։ Նրանք ձեզ հանդիպել են, ձեզ մոտ եկել են հետազոտվելու համար, ձեզնից են ուզում իմանալ իրենց ակնաբուժական խնդիրների մասին և միգուցե մի որոշ ժամանակ այլևս չհետազոտվեն ուրիշ բժշկի մոտ, այնպես որ դուք իսկապես հիանալի կերպով կարող եք թե խնամակալին, թե պացիենտին ուղղորդել, եթե նրանք իսկապես խորհրդատվության կարիք ունեն։ Բայց ձեր դերն այսքանով չի սահմանափակվում, քանի որ ձեր դրական տրամադրվածությունն ու նրանց քաջալերելը նույնպես կեսական նշանակություն ունեն նրանց համար։ Համապատասխան սարքեր ու հնարքներ կիրառելու արդյունքում մենք հիմա դրանք կքննարկենք։ Դուք իրոք ոգևորում եք պացիենտին, և սա հսկայական նշանակություն ունի նրանց հոգեբանական առողջության ամրապնդման գործում ևս։ Ահա թե ինչու եմ ուզում, որ գիտակցեք այն դերն ու նշանակությունը, որ ունեք թույլ տեսողություն ունեցող ձեր պացիենտներին հոգեբանորեն աջակցելու հարցում։ Շատ բարի, այսպիսով մենք ճանաչեցինք մեր պացիենտին։ Եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք օգնել նրան, որ առօրյա կյանքում անկախություն ձեռք բերի։ Սա ամփոփումն է այն բաների, որոնց մենք այսօր կանդրադառնանք, որպեսզի պացիենտի միջավայրը դարձնենք ավելի հարմար աշխատելու։ Ես պարզապես կթողնեմ սա, որպեսզի վրայով անցնեք սլայդներն ընթերցելիս։ Հիմնականում դրանք շատ պարզ և հեշտ կիրառվող, ոչ թանկարժեք հնարքներ ու գործիքներ են։ Այս փոփոխությունները պացիենտին ոչ միայն հնարավորություն կտան, որ վերջինս ավելի անկախ լինի, այլ նաև ավելի անվտանգ։ Օրինակ, պացիենտը պետք է կարողանա հեռախոսով համարհավաքել, երբ օգնության կարիք ունի։ Նրանցից շատերը տնից միայնակ դուրս չեն գալիս, բայց արտակարգ իրավիճակներում միգուցե ստիպված լինեն միայնակ արագ լքել տոնը։ Այսպիսով, նրանց մի փոքր անկախություն տալով, դուք նրանց գործիքները կտալիս լինելու մի փոքր ավելի անվտանգ անկախատեսելի իրավիճակներում։ Օրինակ, տեսադաշտի ստորին հատվածի դեֆեկտով պացիենտները նույնպես պետք է կարողանան տանը անվտանգ քայլել, առանց ցածր առարկաներին գայթելու և ընկնելու։ Ուրեմն նրանց հետ պետք է զրուցել այս մասին, պետք է համոզված լինել, որ այդ փոքր առարկաները հեռացված են։ Պետք չէ առարկաներ դնել այնտեղ, որտեղ նրանք չպետք է լինեն, որպեսզի պացիենտը վայր չընկնի։ Կարևոր է, որ նրանք անկախ լինեն, որպեսզի անվտանգ լինեն։ Սկզբում խորհուրդ տվեք նրանց, որ ամրացնեն կամ վերացնեն բոլոր տեսակի խոչընդոտները։ Օրինակ, չամրացված գորգերը։ Եթե փոքրիկ գորգ ունեն տանը, պետք է ամրացնել հատակին, որպեսզի թույլ տեսողություն ունեցող մարդը դրա եզրին չգայթի ու չընկնի։ Եթե աստիճանների բազրիկները կոտրված են, անպայման վերանորոգեն դրանք։ Օրինակ, տեսադաշտի ստորին հատվածում խնդիր ունեցող պացիենտի տան աստիճանավանդակին կարելի է բազրիկ ամրացնել, որպեսզի աստիճաններով իջնելիս կարողանան հենվել դրան։ Նաև շատ կարևոր է, որ հատակը չսահի։ Նրանք չեն տեսնի թափված հեղուկները կամ ցանկացած բան, որ խոհանոցի կամ սանհանգույցի հատակին է։ Հավաստիացրեք, որ չսահող հատակը իրապես կարևոր է։ Այսօր առավոտյան մի հարցի մասին էի մտածում, թե ինչպես եք դուք սկսում զրուցել կամ ինչ խորհուրդ եք տալիս ծնողներին, ում երեխաները թույլ տեսողություն ունեն։ Շատ ծնողներ ասում են, իրականում չգիտեմ ինչից սկսել, իրոք չգիտեմ ինչպես պետք է դա անեմ։ Թերևս իմ հիմնական խորհուրդը հետևյալն է։ Միշտ ապեք օգնել երեխային, երբ նա որևէ դժվարություն է ունենում։ Թույլ տվեք նրան բացահայտել իրեն շրջապատող միջավայրը և անկախ քայլեր կատարել։ Թույլ տվեք, որ նա մի փոքր ավելի խիզախ ու ազատ իրեն զգա։ Միգուցե ձեր տեսանկյունից թույլ տալ ինքնուրույն գործելը և սեփական ուժերով առաջադրանքը լուծելը մի փոքր վախենալու կթվա։ Նաև ուզում եմ հիշեցնել ծնողներին,
Այն, որ երեխաները աշխարհը այլ կերպ են տեսնում, չի նշանակում, որ նրանք իրենց գործունեության մեջ սահմանափակումներ ունեն։ Դա պարզապես նշանակում է, որ նրանք այդ գործողությունը մի փոքր այլ կերպ են ընկալում, քան օրինակ դուք որպես ծնող։ Որպես սկզբնակետ, սիրում եմ խոսել ծնողների հետ այն մասին, թե ինչպես կարող են օգնել իրենց երեխային բացահայտել շրջակա տեսողական միջավայրը։ Այս պրեզենտացիայի վերջին սլայդները հակիր դրանց մասին են։ Հետևողական եղեք քայլերի հաջորդականության առումով, տեղանքի առումով, օրինակ երեխայի շորերը հագցրեք միշտ նույն մակերեսին, այնպես որ երեխան իրեն ապահով կզգա, իմանալով թե հաջորդիվ ինչ է լինելու, քանի որ նա գիտի ինչ ակնկալել։ Եկեք սկսենք կոնտրաստի բարելավմամբ։ Խորհուրդ տվեք ձեր պացիենտներին գրեթե բոլոր պարագաներում օգտագործել կոնտրաստային գույներ։ Դա էականորեն կհեշտացնի նրանց կյանքը, նույնիսկ երբ խոսքը այնպիսի պարզ գործողության մասին է, ինչպիսին է ուտելը։ Ինչպես տեսնում եք այստեղ, խուսափեք գործածել որոշակի պատրաններով ֆոն ունեցող առարկաներ, ինչպես ծաղկավոր կամ վանդակավոր սփռոց։ Ցանկալի է, որ ապսեն, որի մեջ մատուցվում է ուտելիքը, և ուտելիքը իրարից կոնտրաստով զգալիորեն տարբերվեն։ Այդպես պացիենտը կարող է հեշտությամբ իր ապսեի մեջ գտնել ուտելիքը։ Այս խորհուրդը կարելի է տալ պացիենտի, խնամակալին, պացիենտի ընտանիքի անդամներին և ընկերներին։ Պատկերացրեք, եթե դուք ունենայիք թույլ տեսողություն և առնչվեիք սրա հետ։ Սպիտակ ապսեի միջից օրինակ բրինձ ուտելը գրեթե անհնար է, որովհետև այն չի երևում, մինչդեռ կարմիր և կանաչ ապսեի միջից մի փոքր ավելի հեշտ կլինի։ Երբ խոսում ենք տան դասավորվածության մասին, մենք սիրում ենք, երբ համապատասխանեցնում ենք տան հատակի, նստարանների, սեղանների և պատերի գույները։ Նաև սիրում ենք, երբ ֆունկցիոնալ իրերն են իրար ձուլվում կամ համապատասխանում, բայց այս ամենը իրոք անօգուտ է թույլ տեսողություն ունեցող մարդու համար։ Եթե ուզում եք անվտանգության ձող դնել, համոզվեք, որ անվտանգության ձողը մեկ այլ գույն է, քան պատը, որին այն ամրացված է։ Եթե պացիենտին ուտելիք եք մատուցում, աշխատեք չնույնացնել սփռոցը անձեռոցիկի և սպասքի գույների հետ։ Ինչ վերաբերում է ատամի խոզանակին, արդյոք նրանք կարող են հեշտությամբ գտնել իրենց ատամի խոզանակը սպիտակ սանհանգույցի ֆոնին։ Արդյոք սանհանգույցը և խոզանակի պատվանդանը նույնպես սպիտակ են։ Այսպիսով ձեր խնդիրն է, որ ձեր պացիենտներն ու նրանց խնամակալները սկսեն մտածել այս հարցերի մասին ու մտածեն, թե ինչպես կարող են անհրաժեշտ փոփոխություններ մտցնել։ Խորհուրդ տվեք պացիենտներին ուրվագծել իրենց շրջապատող միջավայրի փոփոխությունները, ինչպիսիք են աստիճանները տարբեր սենյակների մուտքերը։ Դուք դա կարող եք անել կպչուն ժապավենի միջոցով, կամ հատուկ նշելով՝ հիմա ես քայլում եմ դեպի սանհանգույց, հիմա մտնում եմ խոհանոց։ Դուք կհամոզվեք, որ երբ աստիճանավանդակին կան այս նարնջագույն նշումները, դրանցով բարձրանալը շատ ավելի անվտանգ է։ Այսպիսի թեք պատեր, ինչպես օրինակ այս պայն իմ հետևում է, կարող եք նշել կպչուն ժապավենով, դա շատ կօգնի, որ պացիենտը հանկարծ գլուխը չհարվածի, քանի որ այդ դեպքում դրա գույնը չի միախառնվի ընդհանուր ֆոնի հետ։ Այս ամենը անվտանգության ու ճիշտ կողմնորոշման համար է։ Եթե դուք ունեք թույլ տեսողություն ունեցող երեխա, նրա խաղալիքները տարբերակեք գունավոր ժապավեններով կամ մարկերներով, որպեսզի կոնտրաստը մեծ լինի։ Օրինակ այստեղ ես հատուկ ուրվագծել եմ փազլի եզրերը, դա հեշտությամբ արվում է ֆլոմաստերի կամ մարկերի օգնությամբ, սա չի վերաբերվում միայն երեխաների խաղալիքներին։ Հարցրեք ձեր պացիենտներին, թե որ խաղերն են ամենաշատը սիրում խաղալ տանը, ընտանիքի անդամների կամ ընկերների հետ։ Արդյոք նրանք սիրում են իրենց ընտանիքի անդամների հետ խաղալ փասյանս կամ քարտերով խաղ։ Արդյոք խաղում են խաղեր, որտեղ զառախաղ կա, շատ խաղեր կամ որտեղ կոնտրաստը մեծ է տեսողության խանգարում ունեցող մեծահասակների համար։ Դուք կարող եք փազլը նույն կերպ ուրվագծել, ինչպես կանեիք երեխաների համար։ Անվտանգության նկատառումներից ելնելով, իսկապես կարևոր է առաստաղն ու աստիճանները գույներով տարբերակելը։ Նաև խորհուրդ տվեք ձեր պացիենտներին դռների մուտքերի հատվածը ներկել այլ գույնով, քան պատերն են, որպեսզի երբ մոտենան, կարողանան տարբերակել դրանք։ Այսպես նաև նրանք կգտնեն լույսի անջատիչները։ Երբ լույսի անջատիչների եզրերին ժապավեն լինի, նրանք կկողմնորոշվեն լույսը միացնելու կամ անջատելու համար ուր գնալ։ Ուշադիր եղեք, որ նշանները չմիախառնվեն իրար։ Օրինակ, այսպիսի զուգարանակոնքի դեպքում ձեր ոտքը պատահմամբ չդնեք զուգարանակոնքի մեջ։ Դուք պետք է հստակ տեսնեք սահմանված եզրերը, հստակ իմանաք, որտեղ դնել ոտքը։ Անդրադառնալով գույներին, գույներով կարելի է տարբերակել իրերը, որոնք արտաքինով իրար շատ նման են, օրինակ բանալիները։ Ինչպես տեսնում եք, այստեղ ունենք դեղահաբերով սրվակներ, որոնց գլխիկները տարբեր են։ Կարծում եմ, նրանք այսպիսի բաներ են օգտագործում։ Նրանք գույների միջոցով կարողանում են տարբերակել իրար արտաքինով շատ նման առարկաները։ Այստեղ գույնի և կոնտրաստի այլ օրինակներ ևս կան։
Կրկին ես այսպիսի բաներ հաճախ գրի եմ առնում պացիենտների համար, որպեսզի երբ նրանք տուն գնան, իրենց սիրելիների հետ սկսեն մտածել, թե ինչ փոփոխություններ կարող են անել ու ինչ փոփոխություններ են ուզում անել։ Եկեք մի փոքր խոսենք լուսավորության մասին։ Խորհուրդ տվեք ձեր պացիենտներին, որ վարակույր կամ շերտավարակույր կախեն պատուհանների դիմաց, եթե արտահայտված չլացնող փայլեր ունեն։ Այսպես նրանք կկարողանան ցերեկվա ժամերին կառավարել տան լուսավորությունը։ Կարելի է նաև չարտացոլող ծածկեր անցկացնել նստարանների կամ աշխատասեղանների վրա, որպեսզի գլխավերևից եկող լուսավորությունը չեզոքանա։ Եթե ձեր պացիենտը ուսանող է, ապա հարցրեք նրան, որտեղ ես դու սովորում, որտեղ ես աշխատում։ Եթե նրանք պատուհանի դիմաց են, խորհուրդ տվեք նրանց տեղափոխել սեղանը այնպես, որ մեջքով լինեն պատուհանին, որպեսզի խուսափեն արտահայտված շլացող փայլերից։ Կարելի է նաև ձեր պացիենտներին խորհուրդ տալ անհատական լուսավորություն կիրառել, որպեսզի կենտրոնանան կոնկրետ առաջադրանքի վրա։ Երբ պացիենտին խոշորացույց եք նշանակում, մտածեք, թե արդյոք խոշորացույցի վրա ամրացված լույսը կխանգարի նրան, թե կօգնի։ Հաճախ մենք ներկառուցված լույսով խոշորացույց ենք նշանակում, որովհետև մտածում ենք, որ այն շատ կօգնի, բայց ցույց տվեք նրանց թե լույսով տարբերակը, թե առանց լույսի, ու հավանաբար կտեսնեք, որ նրանք ավելի մեծ տեսադաշտ են ունենում, երբ խոշորացույցը առանց լույս է։ Պետք է պարզել, թե որ տարբերակն է ավելի հարմար պացիենտի համար։ Խրախուսեք ձեր պացիենտներին եւ նրանց ընտանիքի անդամներին, որ կանոնակարգված լինեն թե տանը, թե աշխատավայրում, թե իրենց ուսումնական հաստատություններում։ Կարևոր է, որ տարբեր իրեր օգտագործվելուց հետո դրվեն հետ իրենց ճիշտ տեղերում։ Վերացրեք թափթփվածությունն ու անպետք իրերը, նվազեցրեք տեսողական խառնաշփոթը։ Այստեղ, օրինակ այս բաց դարակներին նայելիս, ինֆորմացիան շատ խառն է թույլ տեսողություն ունեցող մարդու համար։ Միգուցե կան իրեր, որ անհրաժեշտ չէ, որ նրանք տեսնեն։ Հաստ կտորով ծածկելով դարակները, արդյունքում կնվազեցնենք պացիենտի տեսողական խառնաշփոթը։ Երբ ընտանիքի անդամներն օգտվում են դասավորել դասասենյակը դպրոցում կամ տանը, լավ կլինի իրերը առանձնացնել ըստ բնագավառների, օրինակ երաժշտություն, սեղանի մոտ աշխատանք, նկարչություն, ուտելու համար նախատեսված տարածք։ Գորգերն ու կահույքը թող վառ ու սովորաբար միատոն գույներով լինեն։ Այս ամենը պացիենտին կօգնի կողմնորոշվել, թե դեպի ուր է ուզում գնալ։ Կահույքը պետք է այնպիսի դիրքով լինի, որ պացիենտը հեշտ եւ անվտանգ կարողանա քայլել դասասենյակում։ Եվ պետք է վստահ լինել, որ նրանք հաճախ չեն տեղաշարժում կահույքը, որովհետև նրանք իրենց տեսողական քարտեզով արդեն գիտեն, թե ինչ տեսք ունի դասասենյակը։ Եվ դուք իհարկե չեք ուզում, որ նրանք շարունակ հարված են առարկաների, որոնք իրենք չէին ակնկալում, որ այդտեղ կլինեն։ Անհրաժեշտ է, որ հատուկ առանձնացված տեղեր ունենա խաղալիքների եւ տարբեր իրերի համար, որոնք նրանք պետք է օգտագործեն։ Այդպես նրանք հստակ կիմանան, որտեղից ինչ վերցնել։ Գործողությունները խմբերով դասակարգելը պացիենտի համար իրոք հիանալի միջոց է, որ նրանք իրենց շատ ավելի անվտանգ ու շատ ավելի ապահով զգան շրջակա միջավայրում։ Սա միջև անգամ վերաբերում է ուտելուն, երբ պացիենտը կարող է հստակ կողմնորոշվել, թե ինչ ուտելիք է ուզում հաջորդը ուտել, քանի որ այն առանձնացված է։ Առանձնացրեք դրանք միշտ նույն ձևով։ Լավ կլինի, որ այս բոլոր հմտությունները սովորեցնեք նաև այն ուսուցիչներին, ովքեր դասավանդում են երեխաներին հիմնական դպրոցների միջավայրում։ Երեխաները շատ ժամանակ են անցկացնում դպրոցում եւ կարեւոր է, որ նրանք առաջընթաց ունենան այնտեղ։ Միայն այն հանգամանքը, որ նրանք թույլ տեսողություն ունեն, դեռևս չի նշանակում, որ չեն կարող ուսման մեջ առաջընթաց ունենալ։ Կարևոր է, որ իրենք իրենց հարմարավետ զգան դասաprocess-ի ընթացքում ու փորձեն առավելագույնը ստանալ դրանից։ Դուք կարող եք հանդիպում կազմակերպել ուսուցիչների եւ ծնողների հետ, կամ կարող եք նամակ ուղարկել կամ այնպիսի մի ցանկ կազմել ու կցել ուսումնական ծրագրին, որպեսզի պացիենտների ծնողները կարողանան փոխանցել ուսուցիչներին։ Ձայները շատ լավ միջոց են պացիենտի համար, որպեսզի վերջինս կարողանա լավ կողմնորոշվել շրջակա միջավայրում։ Կարող ենք ձայների միջոցով նրանց ցույց տալ, թե տարածքում որտեղ ինչն է գտնվում, կամ իրենք կարող են իրենց անհրաժեշտ այլ ինֆորմացիա ստանալ։ Օրինակ, թե երբ բաժակի մեջ ջուր կլցվի։ Էկրանի ձախ մասում կարող եք տեսնել մի փոքր սարք, որը տեղադրված է բաժակի վրա։ Երբ բաժակի մեջ ջուրը լցվում ու հասնում է այդ սարքի սենսորին, այն ազդանշան է տալիս։ Այսպես պացիենտը իմանում է, որ արդեն պետք է փակել ծորակը կամ հեռացնել բաժակը, այլապես ջուրը կթափվի։ Կան խոսող ժամացույցներ։ Դու կարող ես սեղմել ժամացույցը եւ այն ձայն կհանի։ Հիմա ժամը 4:17 է։ Կան նաեւ խոսող մետրներ, որոնք ձայնով ասում են, թե քանի մետր է, կարդալու կարիք չկա։ Կան նաև խոսող կարդացող սարքեր։
Դրանցով դուք կարող եք սկանավորել այն ամենը, ինչ այդ սարքերը կնույնականացնեն։ Օրինակ, երբ սկանավորեք այս դեղին մարկերը, այն ձայնով կասի, որ դա դեղին մարկեր է։ Որոշ դեպքերում դուք ինքներդ կարող եք ծրագրավորել, օրինակ, թե սա ինչ դեղամիջոց է։ Դա զգալի կօգնի պացիենտներին գտնել այն իրերը, որոնք իրենք պիտակավորել են։ Իմ կարծիքով գնդակները նույնպես հրաշալի մեթոդ են։ Օրինակ, կարող եք գնել թենիսի գնդակներ, կրիկետի գնդակներ, բասկետբոլի գնդակներ, այնպիսի հարմարանքներով, որ երբ գնդակը շարժվում է, դրանք ձայն են արձակում։ Սա օգնում է պացիենտին բռնել գնդակը, քանի որ լսում է, թե տարածքում որտեղ է այն ու ինչպես է վերադառնում իրենց մոտ։ Խորհուրդ տվեք ձեր պացիենտներին, որ առօրյայում օգտագործվող իրերի վրա տպագրությունը խոշոր չափսերով լինի։ Օրինակ, տնային աշխատանքները, բաղադրատոմսերը, օրացույցերը, չափիչ բաժակները։ Պացիենտը պետք է կարողանա խոշորացնել դեղահաբի սրվակի վրայի գրվածքը։ Այստեղ ցույց է տրված թայմերներ, խոհանոցային թայմերներ, խոշոր տպագրությամբ խաղեր կան, օրինակ, սուդոկու, խաչբարեր, խոշոր տպագրությամբ բոգլ խաղը, քարտեր, ամենավերևում բինգո քարտերն են, կա նաև մեծ պատկերներով մահջոնգ խաղը։ Հարցրեք ձեր պացիենտից, թե ինչ խաղերով կամ զբաղմունքներով է սիրում զբաղվել իր ընտանիքի անդամների հետ։ Եթե նրանք ասեն, ես շատ էի սիրում մահջոնգ խաղը, ասեք, որ հիմա էլ կարող են խաղալ մահջոնգ խաղը խոշոր չափսերով տպագրությամբ, կարող են սկրաբլ կամ մոնոպոլիա խաղալ իրենց ընտանիքի հետ։ Ինչ վերաբերում է ստեղնաշարերին և հեռախոսին, այս ամենը նույնպես կարելի է ունենալ խոշոր տպագրությամբ ու վառ կոնտրաստով։ Կարող եք կամ համակարգչի ստեղնաշարի վրա փակցնել ավելի խոշոր տպագրությամբ տառերը, կամ կարող եք հատուկ գնել հեռախոս կամ առանձին ավելի մեծ մասշտաբի տառաչափերով ստեղնաշար և այն կցել ձեր հիմնական համակարգչին։ Պիտակավորում ձեր պացիենտների խնամակալներին խորհուրդ տվեք, որ բոլոր անհրաժեշտ իրերի վրա վառ կոնտրաստով ու խոշոր տպագրությամբ պիտակներ դնեն։ Սա կարելի է նաև բրայլի գրերով անել, եթե ձեր պացիենտը սովորելու է բրայլ։ Այս ամենը հատկապես օգտակար կլինի երիտասարդների համար։ Վերևի ձախ անկյունում կտեսնեք շատ լավ սարք, որը բրայլով պիտակներ է սարքում։ Այստեղ արդեն կարող եք տեսնել այդ պիտակները։ Օրինակ, այս սպասք լվալու սարքի վրա այս պիտակները ցույց են տալիս սարքը միացնելու և անջատելու կոճակները։ Պարտադիր չէ, որ այս բոլոր օժանդակ միջոցները թանկարժեք լինեն։ Պացիենտներին պատկանող իրերի վրա նույնիսկ ինչ-որ մի ռեզին կամ ժապավեն ամրացնելով կօգնեք նրանց, որ հեշտ կողմնորոշվեն։ Խորհուրդ տվեք խնամակալներին, որ պիտակավորեն պացիենտի հագուստն ու հագուստի դարակները, որպեսզի նրանք կարողանան ինքնուրույն հագնվել, նույնիսկ կարող են իրար համապատասխանող հագուստ կրել։ Տեքստուրա։ Միգուցե դուք չգիտեք սրա մասին, ես էլ չգիտեի ինչ օպտոմետրիստ դառնալը, բայց հաճախ մայթուղիներում կան տեքստուրաներով ընդգծված շատ նշումներ, որոնք օգնում են թույլ տեսողություն ունեցող մարդկանց կողմնորոշվել տեղանքում մայթի շուրջ։ Նրանք գիտեն, թե որտեղ պետք է կանգ առնեն, որ ճանապարհն է ուղիղ և որը դեպի առաջ։ Խորհուրդ տվեք ձեր պացիենտներին, որ իրենց սիրելիների հետ քայլեն դեպի դպրոց, դեպի խանութներ, դեպի աշխատավայր ու պարզեն, թե ինչ հուշող նշումներ կհանդիպեն, ինչ շոշափելի սիմվոլներ ու նշաններ կտեսնեն իրենց ճանապարհներին։ Այս ամենի շնորհիվ պացիենտը մի փոքր ավելի վստահ կքայլի։ Եթե նույնիսկ նրանք ճանապարհի ուղեկցորդ ունեն, միևնույնն է, ավելի հարմարավետ իրենց կզգան, երբ զգալով այդ նշանները կարողանան կողմնորոշվել, թե ճանապարհի կոնկրետ որ հատվածում են գտնվում։ Վերադառնանք խաղերին ու դրանց նման գործողություններին։ Խաղերի տեքստուրան նույնպես մեծ նշանակություն ունի, որպեսզի պացիենտները կարողանան խաղալ դրանցով։ Օրինակ, ունո խաղը կարելի է խաղալ բրայլի միջոցով։ Զարախաղ կարող եք խաղալ, եթե դրա տեքստուրան ընդգծված է։ Կարող եք խաղալ մոնոպոլիա, սկրաբլ, բանանագրամս խաղերը, որտեղ պացիենտները կարող են շոշափել քառակուսիները։ Պացիենտները կարող են գնել ժամացույցներ, որոնք ունեն շոշափելի ժամային մակերես։ Նրանք կարող են լինել շքեղ, կարող են լինել սովորական, կախված որն է պացիենտին դուր գալիս։ Այնքան շատ իրեր կարելի է գնել, որոնք հարմարեցված են հատուկ թույլ տեսողություն ունեցող մարդկանց համար։ Այստեղ նկարված է ԱՄՆ-ի քարտեզը, որը հավանաբար ուսումնասիրում է ուսանողը ԱՄՆ-ի մասին իմանալու համար։ Քարտեզն ունի ուռուցիկ մասեր, որպեսզի պացիենտը կարողանա շոշափել շրջակա տարածքը, թե որտեղ են գտնվում մայրաքաղաքները։ Այստեղ կա նաև մետր, որն ունի փոքրիկ անցքեր, յուրաքանչյուր կես դյույմը մեկ։ Ինչ-որ մեկը այստեղ չափումներ է անում, նա կարողանում է շոշափել այդ սանտիմետրերին համապատասխանող կետերը։ Այս առավոտ մենք հարց ունեինք գրելու հետ կապված։ Կարծում եմ, կարդալուց բացի ամենաշատ հետաքրքրող հարցը սա է։ Խորհուրդ տվեք ձեր պացիենտներին օգտագործել մեծ, մաքուր, հստակ գծերով ընդգծված թղթեր։ Կարող են գնել այդպիսի թղթեր կամ ակնհայտորեն ինքնուրույն պատրաստել իրենց ընտանիքի ու ընկերների հետ։ Գրելիս խորհուրդ տվեք օգտագործել վառ կոնտրաստով գրիչ։
որպեսզի հստակ տեսնեն, թե ինչ են գրում։ Կարող եք նրանց նաև գրելու ուղեցույցներ տալ, ինչպես այստեղ ներքևում։ Դրանք կօգնեն պացիենտին, որ կարողանան նամակ գրել, օրինակ ծրարի վրա կարողանան լրացնել կամ հաշիվ կարողանան ստորագրել։ Այսպիսի օժանդակ միջոցներ կարող են լինել տարբեր ձևերով ու տարբեր չափսերի։ Դրանք բոլորը մեկ նպատակի համար են, որ պացիենտը կարողանա գրել։ Որպես տեսողությանը օժանդակող պարագաներ տարբեր տեխնոլոգիաների կիրառման մասին Նիկոլը կամ Ալեքսեյը խոսել են CyberSight-ի նախորդ դասախոսությունների մեջ։ Բայց ես ուզում եմ իմանալ, թե ինչպես մենք կարող ենք մեզ հարմարեցնել տեխնոլոգիաներն ու տեսողությանը օժանդակող պարագաները, որպեսզի օգնենք մեր պացիենտին իր առօրյա գործողությունները կատարելիս։ Սա չի վերաբերում միայն գրելուն և կարդալուն, ինչը կարծես ուշադրության հիմնական կենտրոնում է։ Օրինակ, այստեղ տեսնում եք կնոջ, ով մի սարք է օգտագործում, որ կարողանա դիմահարդարվել։ Մեկ այլ կին, մեկ այլ սարքի միջոցով ենթադրվում է, որ կարողանում է տեսնել իր թորնիկների նկարը։ Այնպես որ քաջալերեք նրանց, որպեսզի բացահայտեն, թե ինչեր կարող են անել իրենց օժանդակ գործիքներով։ Դրանք այնքան շատ են։ Ահա, այստեղ տեսնում ենք սարք, որով կարող ես ավտոմատ կերպով թելը թելել։ Այստեղ մի շատ հրաշալի լուսավորող տուփ է, որտեղ կարող եք դասավորել այն ամենն, ինչ ուզում եք, ու կարող եք օգտագործել այն որպես լույս կամ լուսավորող տուփ, կախված նրանից, թե ինչ եք ուզում անել։ Հաճախ լսում ենք, որ պացիենտները ուտելիքը ջուրը թափում են իրենց վրա կամ սեղանին։ Նրանք դրանից շատ են համաչում։ Աջ կողմում մենք տեսնում ենք հեղուկ տեղափոխելու կրիչ։ Դրանով պացիենտները կարողանում են հեղուկը տեղափոխել սենյակից սենյակ առանց այն թափելու։ Այստեղ նաև պատկերված է սպասքի համար նախատեսված հատուկ միջոց, որով սպասքի եզրերը ընդգծվում են և ուտելիքը չի թափվում։ Ներքևում նշել եմ հղումները, թե որտեղից կարող եք ձեռք բերել։ Մասնավորապես Amazon-ից, իսկապես բազմաթիվ հարմարավետ իրեր կան։ Որպես վերջաբան, հակիրճ խոսենք նաև կողմնորոշման ու շարժունակության մասին։ Կարծում եմ 10-ից 15 րոպե դեռ ունենք։ Այսպիսով կողմնորոշում օրիենտացիան, այն է, թե որտեղ եք դուք ու այլ մարդիկ գտնվում և ինչպես են այլ առարկաներ դասավորված տարածության մեջ, իսկ շարժունակությունը վերաբերում է այդ տարածության մեջ ինքնավստահ տեղաշարժվելու կարողությանը։ Շատ պացիենտներ քայլում են ձեռնափայտով, իսկ շատերը հրաժարվում են ձեռնափայտից։ Սա ակնհայտորեն այն չէ, ինչին ինքնուրույն կարող եք սովորել։ Կարող եք մարդկանց ուղարկել վերապատրաստման դասընթացների, որտեղ իրենց կսովորեցնի այն հասարակական ներկայացուցիչը, ով զբաղվում է թույլ տեսողություն ունեցողների կողմնորոշմամբ և շարժունակությամբ։ Եթե ձեր բժշկական համայնքում այդպիսի մեկը չկա, կարող եք հեշտությամբ ինքներդ սովորել, որպեսզի հետագայում պացիենտներին սովորեցնեք։ Եթե նույնիսկ դուք ինքներդ նրանց չեք սովորեցնում, շատ կարևոր դերակատարում ունեք, որ իրենք այդ հմտությունը ձեռք բերեն։ Ակնհայտ է, որ դուք կլինեք այն անձը, ով կուղորթի նրանց։ Սակայն իհարկե ձեր քաջալերումը խիստ կարևոր է իրենց համար, որպեսզի կարողանան ձեռք բերել այդ հմտությունը և գտնեն այդ ծառայությունը։ Ասեք նրանց, որ որևէ վատ բան չկա ձեռնափայտ օգտագործելու մեջ։ Շատ պացիենտներից եմ լսել, որ իրոք տատանվում են այս հարցում։ Նրանք ասում են, ես հավանաբար չեմ կարող սովորել այդ հմտությունը, դա չափազանց դժվար է, կամ ես չեմ ուզում դրսում մարդիկ հասկանան, որ ես տեսողության խնդիր ունեմ։ Հետևաբար դուք պետք է սկսեք համոզել նրանց։ Իսկապես նորմալ է, որ սկսեք ձեռնափայտով քայլել։ Դա ձեզ մոտ շատ հեշտ կստացվի։ Ճիշտ է, ժամանակ կպահանջվի, բայց ես վստահ եմ, որ դուք կկարողանաք։ Եվ ոչ մի վատ բան չկա նրա մեջ, որ ձեզ ընկալեն որպես թույլ տեսողություն ունեցող մարդու։ Դա ավելի անվտանգ է։ Մարդիկ կիմանան, պետք է հոգ տանել ձեր մասին։ Իսկապես դուք պետք է քաջալերեք նրանց այս հմտությունը ձեռք բերելու հարցում։ Դա շատ մեծ ինքնավստահություն ու անկախություն է տալիս։ Սա մի բան է, որի մասին դուք պետք է խոսեք և դուք արագորեն կարող եք կրթել նրանց։ Այս թեմայով կարող եք խոսել ձեր հետազոտության սենյակում։ Պետք է վստահ լինեք, որ հիմնական խնամակալը նույնպես այնտեղ կլինի։ Դուք պետք է հիմնական խնամակալին այս ամենը նույնպես սովորեցնեք։ Հաճախ, երբ պացիենտները գալիս են իրենց խնամակալների հետ, դուք նկատում եք, որ նրանք նմանատիպ ինչ-որ մոտեցում ունեն, որ ոչ ֆորմալ կերպով մշակել են իրար հետ։ Մինչ պացիենտին օգնություն է տրամադրվում հետազոտության սենյակում, ուշադրություն դարձրեք դրա վրա։ Ինչպես են նրանք դա անում, արդյոք դա արդյունավետ է։ Նույնիսկ եթե տեսնում եք, որ ինչ-որ եղանակ արդեն կիրառում են, միևնույն է։ Միշտ արժե ընտանիքի անդամներին սովորեցնել, թե ինչպես է պետք ճիշտ ուղեկցել, որոշ նրբություններ կան։ Երբ ուղեկցորդը ճիշտ է անում իր գործը և ամեն ինչ բացատրում է պացիենտին, այլ ոչ թե պարզապես իր հետևից քարշ տալիս նրան, վերջինս ավելի հանգիստ, ավելի կառավարելի է իրեն զգում, որովհետև գիտի, որ անհարմարության դեպքում կարող է կանգ առնել կամ առաջ շարժվել, և դա երբ նրանց ուղղորդում են ճիշտ կերպով։
Դա նաև շատ մեծ ինքնավստահություն է տալիս պացիենտին, քանի որ այդ դեպքում նրանք շատ ավելի շատ տարածական տեղեկատվություն են ունենում շրջապատի մասին։ Նրանք ավելի բնական ու ազատ են քայլում, ինչը ավելի ընդունելի ու հասկանալի է հասարակության կողմից, եւ սա ավելի հարգալից վերաբերմունք է։ Նախ եւ առաջ ուղեկցորդին բացատրեք, որ անհրաժեշտ է ձեռքի հետին մասը պարզել դեպի դուրս եւ հպվել իրենց ձեռքի հետին մակերեսով պացիենտի ձեռքի հետին հատվածին։ Այսպիսով պացիենտը հեշտությամբ կկարողանա գտնել ուղեկցորդի արմունկը։ Որոշ դեպքերում, եթե պացիենտը ձեզնից ցածրահասակ է, օրինակ երեխայ է, ապա նա կբռնի մատը։ Ուղեկցորդը պետք է 1 կամ 1.5 քայլ առաջ լինի պացիենտից ու իր արմունկը 90 աստիճանով թեքված լինի, այնպես որ պացիենտը կարողանա բռնվել արմունկից, այդպես ավելի հուսալի է։ Քանի որ ֆիզիկապես իրար մոտ են գտնվում, ուղղորդվող պացիենտը կարող է որոշակի տարածական տեղեկատվություն ստանալ այն մասին, թե որտեղ է։ Դուք ուզում եք վստահ լինել, որ նրանց հաղորդակցությունը շարունակական է եւ որ նրանք օգտագործում են յուրահատուկ լեզու, օրինակ հիմա ձեր դիմաց եզրակարգ է, բարձրացրեք ձեր ոտքը կամ ձեր ձախ կողմի դուռը փակեք։ Այսպես դիմելը շատ ավելի ընդունելի է, քան եթե բացական չեն ու զգուշացիր։ Այսպիսի պահվածքը ոչ միայն օգտակար չէ, այլ ավելին սթրեսային է։ Պետք է վստահ լինել, որ կիրառվում է նման լեզու, ինչպես ձեզնից աչք կամ ձեր առջև։ Որոշակի բարձրություն կա, աստիճան է, այն փոքր է, այն մեծ է։ Լինելով բավականին որոշակի, պացիենտին հնարավորություն է տրվում լինել ինքնավստահ։ Դրան շեմքով անցնելիս ձեր ձեռքը դեպի հետ տարեք։ Այսպես պացիենտը կհասկանա, որ ուզում եք, որ ուղիղ ձեր հետևից գա։ Այսպիսով նա կշարունակի ձեր արմունկից բռնված առաջ շարժվել։ Երբ դուք անցնում եք դրան շեմքով, լավ կլինի, որ պացիենտը դրան փեղկի կողմում լինի։ Խնդրեք նրան, ժամանակ տվեք, որ փոխի ձեռքը, ձեր մյուս ձեռքի արմունկը բռնի, հետո նորից կարող է վերադառնալ իր հին դիրքին։ Եթե նրանք դրան փեղկի կողմից են, ապա ամենայն հավանականությամբ նրանք կբռնվեն ձեր արմունկից, կհետևեն ձեր ուղղորդմանը եւ այնուհետեւ կձգվեն դեպի դուռը, կհպվեն նրան ու կկարողանան փակել իրենց հետևից։ Այսպիսով ձեզ համար այլևս անհրաժեշտություն չի ստեղծվի գնալ դեպի հետ դուռը ծածկելու նպատակով։ Երբ ինչ-որ մեկին ուղեկցում եք աստիճանները բարձրանալիս, կանգ առեք առաջին աստիճանի վրա, նրա կողքին եղեք ու սկսեք նկարագրել, օրինակ բազրիկը ձեր աչք կողմում է, 7 աստիճան կա դեպի վերև ու ներքև։ Ասեք նրան, արդյոք վերև եք բարձրանալու, թե ներքև եք իջնելու։ Երբ պատրաստ լինի, սկսեք, թող պացիենտը ձեզ ասի, երբ կհասնի վերջին աստիճանին։ Եթե պացիենտին ուղեկցում եք դեպի աթոռ, որ նա նստի, թող նա ձեռքը դնի աթոռի հետնամասում կամ աթոռի հենակին։ Ասեք նրան, հիմա ես ձեր աջ ձեռքը կդնեմ աթոռի աջ կողմի հենակի վրա։ Մուրացա ասել, որ երբ անցնում եք դրան շեմքով, անպայման նշեք, թե դուռը դեպի որ կողմն է բացվում։ Այս հնարքները ուղեկցորդին սովորեցնելիս մտածեք, թե հասարակության տեսակետից ինչն է բնական կամ հակառակը, ոչ այնքան ընդունելի։ Օրինակ, երբ տղամարդն ու կինը միասին քայլում են կամ նման մի իրավիճակ։ Վերջին թեման, որի մասին ուզում եմ խոսել վերջին 5 րոպեների ընթացքում, դա այն է, թե ինչպես օգնել պացիենտին կողմնորոշվել շրջակա միջավայրում։ Իրականում նրանք պետք է սկանավորեն իրենց շրջապատը, սա տեսողության շատ փոքր ճյուղ է։ Հիմա ես ռետորական հարց եմ տալիս։ Ինչ որ մեկը գիտի, թե սա ինչ է, սա ինֆորմացիայի շատ փոքր մասն է։ Նրանք պետք է սկանավորեն իրենց շրջապատող տարածքը։ Ստանդարտ միջավայրում պացիենտը պետք է ճանոթանա շրջակա միջավայրի հետ խնամակալի միջոցով։ Նրանք են դրա համար պատասխանատու, եւ նրանք կլինեն պատասխանատու այդ միջավայրում տեղաշարժվելու համար։ Ինչ կասեք այս նկարի մասին։ Ընդհանրապես չի հուշում, շուրջը ամբողջությամբ մշուշոտ է եւ տեսադաշտի նույնիսկ դանդաղ սկանավորումը շատ դժվար կլինի։ Սա խաղահրապարակ է։ Հիմա պատկերացրեք, շուրջ բոլորը երեխաներ են վազում, շատ աղմկոտ է ու այս իրավիճակը պացիենտի տեսանկյունից կարող է խիստ վախենալու լինել։ Ասեք նրան, որ կանգ առնի ու սկսի ինֆորմացիան տարանջատել։ Տեսադաշտի մասշտաբները մտովին մեծացնի, հետո պատկերները համակցի իրար հետ ու մասշտաբները փոքրացնի։ Սովորեցրեք նրանց, որ սկսեն մի հատվածից, օրինակ նայեք այս սլայդին։ Այստեղից դուք կարող եք բարձրանալ, այստեղով կարող եք իջնել, այստեղ է այն վերջանում։ Անընդհատ պատմեք այս հատվածի մասին, մինչև նրանք լիարժեք կտիրապետեն ինֆորմացիային։ Հետո անցեք մյուս հատվածին։ Այստեղ գետնից սկսվում է կանաչ աստիճանավանդակ։ Սրանք մոխրագույն աստիճաններ են, կարող ես բարձրանալ ու իջնել։ Երբ արդեն վստահ լինես, կարող ես դեղին ձողից բռնվելով իջնել։ Բացահայտեք նրանց հետ այս տարածքը։ Դրանից հետո կարծում եմ պացիենտը արդեն կկարողանա համակցել այդ հատվածները, փոքրացնել մասշտաբները, այսպես կստեղծի իր համար վիզուալ քարտեզ ու կունենա ամբողջական պատկեր խաղահրապարակի մասին։
հստակ պատկերացում թե յուրաքանչյուր հատվածի, թե ընդհանուր ամբողջ խաղահրապարակի վերաբերյալ։ Այնպես որ երբ նրանք մոտենան խաղահրապարակին, որտեղ շատ վազող երեխաներ կան, տարածքը սկանավորելուց հետո ավելի ինքնավստահ իրենց կզգան։ Ահա այսքանն էի նախատեսել այսօրվա դասախոսության համար։ Շատ շնորհակալություն ինձ միանալու համար, ուզում եմ վերջացնել խոսքս նորից կրկնելով. իսկապես ոչ մի գործողություն արգելված չէ։ Եթե դուք պատրաստ եք ավարտին հասցնել ձեր գործողությունը, ապա ձեր տեսողությունը չպետք է ձեզ հետ պահի դրանից։ Այստեղ օրինակ շատ լավ հարց կա. ինչպես շարունակեմ զբաղվել սպորտով։ Լավ կլինի պացիենտին հարցնել ֆիզիկական ակտիվության համար ինչ վարժանքներ էիք նախկինում անում։ Նրանք կարող են ասել, ես սիրում էի դահուկ վարել։ Շատերը ֆիզիկապես դեռ լավ մարզավիճակում են, այդ պատճառով դուք կարող եք համախմբել նրանց մի ակումբի շուրջ, որտեղ ուղեկցողներ կլինեն, ովքեր գիտեն ինչպես օգնել թույլ տեսողություն ունեցող անձանց կամ մասնակի թույլ տեսողություն ունեցող մարդկանց, որպեսզի կարողանան դահուկ քշել։ Տեսեք, այս սլայդում այս մարդը թիավարում է։ Նա ուղեկցորդի հետ է թիավարում, որպեսզի համոզված լինի, որ ճիշտ ճանապարհով են գնում։ Այստեղ թույլ տեսողությամբ մարդկանց ռեգբիի թիմ է։ Նրանցից շատերը իրենց ուղեկցորդների հետ մինչև հիմա վազում են մարաթոններում։ Այնպես որ իսկապես գլխավոր խոչընդոտը, որ ձեր պացիենտին հետ է պահում զբաղվել այն զբաղմունքով, որ սիրում էր զբաղվել մինչ տեսողության վատթարացումը, դա նրա ինքնավստահության բացակայությունն է։ Ոգևորեք նրանց, թող ավելի ինքնավստահ դառնան, ուղորթեք ու խորհուրդ տվեք այն մարդկանց, ովքեր կկարողանան օգնել նրանց։ Դուք ինքներդ էլ օգնում եք, ամեն ինչ ձեզնից է սկսվում, քանի որ դուք եք նրանց առաջնային ուղակի ակնաբույժը։ Հուսով եմ, ձեզ դուր եկավ այսօրվա դասախոսությունը։ Այս պահին մի փոքր ժամանակ ունենք հարցերի համար։ Այս պահին ես չեմ խոսի թույլ տեսողության սարքավորումների մասին, եթե ինչ զարգացումներ կան այդ բնագավառում, բայց սա լավ հարց է, մենք նմանատիպ շատ հարցեր ունեինք այսօր առավոտյան։ Ես կխոսեմ մեր Cyber Site-ի թիմի հետ, միգուցե դրա վերաբերյալ մեկ այլ վեբինար անցկացնենք, բայց խնդրում եմ, բաժանորդագրվեք մեր էջին, նմանատիպ հարցեր ուղեք մեր էջի բժշկական համայնքին, այդ դեպքում մենք կկարողանանք պատասխանել ձեզ։ Այս հարցը ինձ դուր եկավ, ինչ որ մեկը գրել է, ինչ օրինակներ կան Alexa, Google կամ Siri-ի նման, որոնք կօգնեն թույլ տեսողություն ունեցող մարդկանց։ Այո, սա շատ լավ միտք է, իրոք կարևոր կլինի պացիենտների համար։ Այստեղ ինչ որ մեկը հարցնում է կենտրոնական տեսողության կորստի մասին, ու թե ինչ խնդիրների դա կարող է հանգեցնել։ Եկեք մտածենք, վերցնենք բաժակը ջրով լցնելու օրինակը։ Նրանք կարող են բաժակին ուղիղ նայել։ Սովորեցրեք նրանց ապակենտրոնացված ֆիքսացիա, բայց նաև օգնեք համապատասխան սարքավորումներ կիրառել։ Հիշեք, որ ձեր ծայրամասային տեսողությունն այնքան հստակ չէ, որքան ձեր կենտրոնական տեսողությունը։ Ժապավեններ կամ նմանատիպ այլ տարանջատիչներ ամրացրեք պատերի եզրին, որպեսզի մարդիկ գլխով չհարվածեն պատին։ Նրանց ծայրամասային տեսողությունը իսկապես վնասված չէ, բայց այնքան էլ պարզ չէ, ու հետևաբար նրանք չեն տեսնի կոնտրաստի չնչին տարբերությունները։ Համոզված եղեք, որ այն ամենը, ինչ մենք այսօր քննարկեցինք, նրանց միայն օգտակար կլինի։ Իսկապես, պարզ գործողությունների արդյունքում նրանք շրջակա միջավայրում զգալիորեն ավելի հեշտ կկողմնորոշվեն։ Սրանք էին այն հարցերը, որ նախատեսել էի այսօրվա համար։ Այստեղ էլի հարցեր կան, որոնց մենք կանդրադառնանք ու անհատապես կպատասխանենք։ Դրանք մի փոքր ավելի նեղ մասնագիտական են, կապված նոր սարքավորումների ու խոշորացույցների հետ։ Խնդրում եմ, միացեք մեր բժշկական համայնքին, միացեք մեր քննարկումներին, եթե դուք դժվարությունների եք առնչվում։ Միգուցե ես եւ դուք միասին աշխատենք ու հետո ասեմ, հետաքրքիր դեպքեր, կարծում եմ շատ պացիենտներ կարող են առնչվել սրա հետ։ Կարող եք այս պատմությունը հանրության համար հասանելի դարձնել։ Եթե եւ դուք եւ պացիենտը համաձայնեք, կարող եք այն հանրայնացնել, որպեսզի ուրիշներն էլ սովորեն։ Երբ ինչ-որ բան եք հրապարակում, համոզվեք, որ պացիենտի ինքնությունը չեք բացահայտում, այլապես օրենք կխախտեք։ Ահա այսքանն էին մեր այսօրվա հարցերը։ Ես ավարտեցի, մնացածը կուղորդենք Cyber Site-ի մասնագետներին։